այս մեթոդաբանությամբ Արևմուտքը փորձում է ներքին անվտանգությունը Իրանինը ջլատի եւ մղի իրեն, որ լճացման պրոցեսով եւ ջլատման պրոցեսով իրենք թուլացնեն Իրանը։ Սա ինչքանով կարող է հաջողվել, դժվար է ասել, անկեղծ ասել, քանի որ ցուցարարները, այդ խմբավորումները, զինյալ խմբավորումները հիմնականում հարձակվում են հասարակ մարդկանց, քաղաքացիների տների եւ օբյեկտների վրա եւ ոչնչացնում են դրանց։ Որևիցե ռազմավարական նշանակություն ունեցող օբյեկտ, ինչպես ասենք, ոստիկանություն կամ այլ տեղեր, որ իրենք հարձակվել են եւ փորձել են զենք զինամթերք դուրս հանել, մինչ օրս ձախողվել է։ Եվ կրակոցների արդյունքում, փոխադարձ կրակոցների արդյունքում ավելի շատ զոհ է եղել զինված խմբավորումների, քան ոստիկանության կողմից, քանի որ ժողովուրդը նաև դուրս է գալիս դրանց դեմ։